պատասխան երևակայի հիմա հրամանատարություն ուշադրություն կդարձնի ցանկացած ծառայության ներկայացված, ասենք, ծառայության կամ փաստաթղթի, որովհետև ապրելը մեզ դասեր տվեց։ Հիմա իշխանող ենք մենք ֆեգացի, որ այդ դասերից փոքրուտ կառենք, դա ժամանակը ցույց կտարակվելը, որ միջակից մի քիչ բարձր է ես գնահատում մեր աշակերտ լինելու հնարավորությունը։ Բավարար չի բնական այս ամեն ինչը, բավարար չի, ու իդեպ բանակը շատ ավելի շատ աշխատում, քան հասարակությունը։ Ես ինչ եմ ուզում ասել, օրինակ հասարակ մի բան, հասարակությունը նկատելի աշխուժություն ցուցաբերեց խաղաղ բնակիչները ապրիլ ամսին, մինչև ապրիլի մոտավորապես 25-ը աշխուժությունները, հետո սարվեցին, դեռ պատերազմը փոխվեց, չկա այդ բան, հարգելից, պատերազմը ստանում է որոշակի փոփոխություններ, իրենց, գիտեք ինչ, ստատ փուլը երբ որ մարեց 94 թվականին, ու մենք հանգստացանք, այդ էր մեր երևակայի ստաններից մեկը, ու այն մարդիկ, ովքեր որ բարձրաձայնում էին, որ թուրքը ռևանշիզմով ապրում, ինքը իր երիտասարդներին, երեխաներին դաստիարակում այն ոճի մեջ, որ մեծ հաճույքով իրանք կրթեցվեն անուն Ղարաբաղի ներմելու, ինչու մենք այսօր իրանց կօգնենք իրեն։ Ուրեմն այդ մեզ չեն լսում, մտածում են, որ ոչ, թուրքի ողնաշարը կոտրվել է։ Ապրելը ցույց տվեց, որ թուրքի ողնաշարը չէր կոտրվել։ Դրա նախանշանները կային դեռ անցած տարի սեպտեմբերին, նախանցած տարի օգոստոսին իրենք ակտիվանալու են ու մշտական ակտիվանալու, եթե մենք համապատասխան մեր արտաքին վտանգներին, հաշվի առնելով Օսմաններին, ազգերի ներկայությունը, մեր սահմաններին մեզ չպահենք համապատասխան հասարակությունը և բանակը, որպես հասարակությանի դեպի մասը, ինձ կարծիքով բանակը դա հասարակության մասը, եթե մենք ինչ-որ հետևություններ չանենք, թուրքերի հարևանությունից և չնախապատրաստվենք արժանի հարված հասցնելու և ինչի չէ առաջ գնալու։ Կարճ ասած, մեր զորքերը աշխատում են ինձ դուր գալու, ինչ-որ ես տեսնում եմ դուր գալի, պաշտպանության նախարարությունը մի քիչ ավելի սառնա, բայց իրենց մոտ էլ փոփոխությունները նկատվում են, այդ փոփոխությունները նկատվում են նաև, թե ոնց են իրենք սկսել աշխատել կամավորականների հետ, ոնց է պաշտպանության նախարարությունը դրսևորում իր վերաբերմունքը այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ չլինելով բանակի կազմում, բայց պատրաստ են զենք վերցնել և դուրս գալ ճակատ, այդ ամեն ինչի փոփոխությունը մենք տեսնում ենք։ Ուղղակի կարելի է մի քիչ ավելի տեղ տալ, մի քիչ ավելի արագ այդ ամեն ինչը կազմակերպել և իրականացնել։ Որ մեզ ասենք հասնում, ի՞նչ պլանում, ի՞նչ ունենք մենք թողնել։ Հա, դիվանագիտությունը շատ է խոսում դրա մասին, թե առանց փողզիչումների չի լինի, շատ հարված իմ կողմից մարդիկ են փողզիչում անունները տալի, բայց ոչ հիմա չի կարելի զիջել, առաջապես գնալ, միայն առաջ։ Իսկ առաջ հնարավոր կլինի գնալ, եթե մեր ազգը լինի բանակ, իսկ պետությունը լինի անդրադառնալ։